Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Փառք Տիրոջ, սիրելի քույրեր եղբայրներ, որ նորից մենք Տիրոջ ներկայության մեջ հավաքվեցինք։ Ընդամենը մի քանի օր անցել անցած աղոթքից, բայց այս օրերի մեջ ինչքան ահավոր լուրեր լսեցինք։ Շատ մարդիկ ասում են, «Բա երբ է լինելու Տիրոջ գալուստը»։ Եվ մենք այսօր ականատես ենք լինում ճիշտ երեք Երուսաղեմի վրա հարցակում, ամբողջ աշխարհում աղվանը ստանում, այսօր լսեցինք ծանր երկրաշարժ, ամենտեղ աշխարհը խառնվում է իրար, Տերն էլ ասեց, իմ գալուց առաջ այսպես տարբեր նշաններ է լինելու, և մենք այս նշանները տեսնելով երկու ընտրություն ունենք, կամ կորցնենք մեր հույսը, կամ էլ ավելի սիրով նվիրվենք Հիսուսին, ապրենք իրա փառքի ու անվան համար, որովհետև իրա ասածը ճշմարտություն է։ Դեռ չկային այս բաները, կամ այդքան շատ չէին, Տերը ասաց, և իրա ասածները լինում են։ Դրա համար մենք ավելի շատ մեր Տիրոջը պետք է սիրենք, վստահենք, նվիրվենք ու ապրենք, այնքան ինչքան Տերը մեզ կյանք ա տվել, և ապրենք պտղաբեր քրիստոնեական կյանք, ոչ թե ուղղակի ապրենք, այլ ապրենք պտղաբեր քրիստոնեական կյանքով։ Այսօրվա փոքրիկ այս քարոզ խոսությունը անվանել եմ մարդ Աստված հարաբերության մեջ մարդու կողմի մասին, մեր մասին եմ ուզում խոսել։ Եվ մինչև խոսել ուզում եմ մի պատմություն պատմեմ, շատ ճանաչված, մեկը գնում է եկեղեցի, տեսնում է Սատանան նստած հեռվում լացում է, ասում է, ինչ ես լացում, ասում է, ով մտավ խոստովանելու, մեղքերը գցեց իմ վրա սա։ Հիմա, բա մենք ուր ենք, մենակ Սատանան ա մեզ խաբում, բա ուր մնաց մեր անձը, ուր մնաց մեր անելիքը։ Հակոբոս առաքյալը ասում է, ձեր չար ցանկությունների պատճառով եք դուք ընկնում մեղքի մեջ։ Այսինքն, ես ուզում եմ այսօր միասին մի քանի Աստծո խոսքից մի քանի հատվածներ ենք կարդալու և տեսնենք, որ Աստված իր կողմը միշտ սիրելիներ անթերի ապամ, և մարդ Աստված փոխհարաբերությունը ինչքան ամրանա, այնքան մեր հոգևոր կյանքը կայուն կլինի։ Բայց եթե ես հենվեմ Աստծո խոստումների վրա, Տեր դու զորավոր ես, Տեր դու ամենակարող ես, այո դու ամեն իրավիճակի մեջ լուծումներ ունես, այո Տերը ինչ ասում ենք ճիշտը, ես ուրեմ այդտեղ, բա ես ինչ եմ պարտավոր անել, ես ինչ պարտականություն ունեմ, որ Տիրոջ այդ ասած խոսքը ի կատարածվի։ Որպեսի ասածներս ճիշտ հասկանանք, ուզում եմ հիմա հերթով ընթերցել Աստվածաշնչյան համարները, բայց առաջի կետը ուզում եմ խոսել ուխտի մասին, մկրտության ուխտի մասին, ճիշտ այստեղից է սկսում մեր ընթացքը։ Երբ որ ամեն մեկս գնացինք եկեղեցի մկրտության, 4 կարևոր բաներ տեղի ունեցան մեզ հետ, որից 3-ը Աստված է անում մեր կյանքում, և 4-րդ բանը, 1 բանը, որ մենք պետք է անենք, տեսնում ենք, որ թերանում ենք։ Աստված իր կողմը անթերի ապահում, բայց մենք մարդիկս թերանում ենք։ Օրինակ, ասում եմ, մկրտվելով մենք արդարանում ենք, սրբվում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից, և մեկ բան ասում է, ծառայի Աստծուն։ Այն 3 բանը Աստված է իմ կյանքի մեջ անում, ինձ սրբում է մեղքերից, ինձ ազատում է սատանայի դիվային ամեն տեսակ զորություններից, արդարացնում է, մեղքերս ներում է, մի բան ասում է, հիմա Լևոն ծառայի ինձ։ Ինչ է նշանակում ծառայել Աստծուն։ Ծառայել Աստծուն նշանակում է ապրել հոգևոր կյանքով։ Ծառայել Աստծուն նշանակում է Աստծո կամքը կատարենք։ Ծառայել Աստծուն նշանակում է այս աշխարհի մեջ լույսով ու համով լցված քրիստոնյաներ լինենք։ Տերը ասում է, դուք եք այս աշխարհի աղը, դուք եք այս աշխարհի լույսը։ Աղը համ տվող է, մենք այդ համը ունենանք մեր կյանքի մեջ, լույսը լույս տվող է, լուսավորում է, և այդ լույսը ունենանք մեր կյանքի մեջ։ Մնացածը Տերն է անելու, եթե մենք մեր կոչման մեջ հավատարիմ մնանք։ Բայց այսօր ինչ ենք տեսնում, շատ շատերիս մոտ, սիրելի քույրեր եղբայրներ, մկրտության ուխտը կարծես թե կիսատ լինի։ Ինչու՞, որովհետև մենք չենք ծառայում Աստծուն։ Հիմա այստեղ նստածներս, ես էլ ձեր հետ միասին, մի օր եկա աղոթքի եղբայրակցություն, և այսպես նստում էի աթոռին, լսում էի պաշտանմունքը, քարոզը լսում էի, այդպես ուրախ զվարթ գնում էի, նորադարձ էի։
Հետո անցավ մի որոշ ժամանակ, գալիս, նստում, լսում, գնում եւ այլն, ասում եմ, վերջ Տեր Աստված, այս է քրիստոնեական կյանքը։ Հետո երբ որ ինձ հիշացրեցին մկրտության ուխտի մասին, ասեցին, դու պետք է ծառայես Աստծուն։ Ու ես ասեցի, Տեր, ի՞նչ անեմ, ո՞նց պետք է քեզ ծառայեմ, ո՞րն է ճիշտը։ Ու քայլ-քայլ, երբ որ Աստծո խոսքը սկսեցի ընթերցել, ի՞նչ պետք էր Աստված հայտնել սիրելիներ։ Եվ այստեղ նստածներս էլ ամեն մեկս, եթե մենք այսօր չենք ծառայում Աստծուն, հենց այսօր մի վախեցեք, որ գնաք տուն առանձնանաք աղոթքի, ասեք, Տեր, ի՞նչ ես ուզում, որ ես անեմ։ Եվ չպատկերացնենք մեծ-մեծ բաներ։ Ու փոքրիկ էլի վկայություն իմ կյանքից, եղբարակության մեջ այդ ժամանակ հերթապաներ էին կանգնում, կհիշեք շատերդ, ինչի համար էին կանգնում, մարդիկ աղոթքներ էին գրում, որ տեղից չհեռնեն գան հասնել այստեղ, բարձրացնում էին, այդ հերթապա կանգնած քույրը եղբայրը գնում վերցնում էր այդ աղոթքը, վերում էր, վերջում Տեր ողորմյայի ժամանակ այդ աղոթքները աղոթում էին, ով ինչ ուրեմն կարիք խնդրանք ունի, հա, որովհետև մենք հավատում ենք, որ ստեղ Աստծո ներկայությունը կա, գնալով այդ էլ ցամաքեց, մենք աղոթներ չենք գրում, մտածում ենք ամեն բան լավ է, ինչևից է, Տերը թող ողորմի մեզ, եւ առաջի բանը մի օր եղբայրներից մոտեցա, ասեցի, «Էս ինչի ես կանգնում»։ Ասացի, կլինի, ես էլ կանգնեմ, քեզ օգնեմ։ Ու այդ կանգնելը եղավ, սկսեցի քայլ-քայլ, պուճուր-պուճուր ծառայություններ Աստված թույլ տվեց, որ անեմ։ Ինչու եմ այս բաները պատմում, մենք չմտածենք մեծ բաներ, բայց փոքր բաներից սկսում է մեր քրիստոնեական կյանքը։ Ուրեմն, առաջի Աստվածաշնչյան համարը, որ առանձնացրել եմ, տեսեք, շատ կարևոր է սա, ինչու եմ այս թեմայի մասին այսօր խոսում։ Աշխարում այսօր շատ ավետարան խարոզվում, թե բողոքականների մեջ եւ թե առհասարակ խմբեր կան, մարդը իրան մոռանալով, իր կողմը չքննելով, միշտ ասում է Աստված, Աստծո կողմն ենք մենք բարձրաձայնում։ Բայց այդ Աստծո կողմը բարձրաձայնելով իմ կյանքի մեջ ոչ մի բան չի փոխվի, եթե ես իմ բաժինը չանեմ։ Օրինակ, Ռոմեացիների 8-րդ գլուխ 28-րդ տունը ինչ է ասում, ամեն բաները բարի գործակից են լինում նրանց համար, ովքեր Աստուն են սիրում։ Այս Աստվածաշնչյան խոսքը շատերի բերանից եմ լսել, ասում են, դե Աստված չարիքը բարիքի կփոխի, Աստված կփոխի, այո, Աստված կարա փոխի, բայց ասում է ում համար, Աստուն սիրողների համար, ես կամ այդ սիրողների մեջ, որ Աստված այդ իմ հանդիպած չարիքը բարիքի փոխի, կամ թե չկամ։ Մի օր եղբայրներից մեկի հետ գնացել ենք մանկական հիվանդանոց, այս երրորդ մասի, կանգնած այդպես զրուցում ենք, մեկը հիվանդանոցի մեջ, մի հատ տղամարդ բարձր ձայնով գոռում, լացում, ողբում է, հետո ասացանք, որ երեխեն, փոքր երեխա մահացել էր, եւ այսպես իր կինը, որ եկավ, փաթաթվեց կնոջը, այսպես վերև նայեց ու գոռում, «Աստված ուր ես, դու չկաս»։ Ամբողջ հիվանդանոցի մեջ ես նորադարձ էի այդ ժամանակ, եղբայրը ասաց, «Մի մոտեցի, գոռ չունես, աղոթքարա»։ Առանձնացանք աղոթքանելու, ու հետո քայլում էի ճանապարհին, մտորեցի, ասում եմ, «Հետաքրքիր է, ինչի էս մարդը սենց ասաց»։ Եվ մի հետաքրքիր միտք ասեց, «Բա ես ուր էի այդ մարդու համար մինչև այս դեպքը, ուր է Աստված մեր կյանքում, սիրելիներ»։ 44 օրյա պատերազմը, երբ որ եղավ, Աստված հայտնվել էր մի քանի երեխայի և որոշ մարդկանց և ասել էր, «Դուք հիմա եկեղեցի եք գալիս, նեղություն ունեք, բայց վաղը, որ պատերազմը դադարի, նույն ձևի եկեք եկեղեցի»։ Բայց վերջերս մեկի հետ էի խոսում, ասում, «Եղբայր, գնում եք, չէ ասում, պատերազմը վերջացավ, գործերով ենք ընկել, ենք աշխարի հոգսերով էլ եկեղեցի չենք գնում»։ Էս ի՞նչ է, սիրելիներ, արդյոք սա հոգևոր կյանքը, որ մենք ապրում ենք, արդյոք սա քրիստոնեական մտածողությունը, նեղը լինեմ, նոր վազեմ Աստծուն, բայց լայն օրերի մեջ չհիշեմ։ Տեսեք, Աստված ամեն բաները բարի գործակից է դարձնում իրեն սիրողների համար, և մենք ամեն մեկս հարց տան, ես Աստծուն սիրողների մեջ եմ, ի՞նչ է նշանակում Աստծուն սիրել։ Հիսուսը մի անգամ առակել, չէ, պատմեց, ասեց, մի մարդ երկու որդի ուներ, մեկին ասեց, «Գնա աշխատի»։ Ասեց, «Չեմ գնա»։ Հետո փոշմանեց, գնաց, այն մեկն է ասեց, «Հա, կանեմ, հայր ջան»։ Բայց հետո չարեց, և հարց է տալիս,
Vor mecă catareți ori hoscă, o ver sirogă. E vasuma o vor scăzbiți asăți cem gâna, baiți ai toți zăhceați, poșmaneți gânașce. Ciște spre să-l mere în tanic nerii meci, mere rehechițe, te nu mere rehen, mere zava, chiroc, mere siruma, te ce? Iisus astăzi țarim pătuc neriș ce anace. Aiz gorțoguțiune pătuga, vorățuța talis, im zava, chi im erehen, im hair nu mari în sirumen, te ce? Uremen, menk et asun siroc nerii meci linec, fuirerie, paizner. Vor e for ciari că ga, menk vsta e for ahot canenk, teri ira vogor muțiam aicelimes. Voște asun ce hișem la inoreri meci, asun moranam, Եվ երբ որ գա, ասեմ, ոչինչ, համբերի, համբերի, քուրջ ջան, եղբայր ջան, Աստված չարիքը բարիքի փոխողը, ոչ թե իմ համար, պարզ ասում ա Տերը, իրեն հավատացողների, իրեն սիրողների համար. Եկեք հաջորդ համարը նայենք, առաջի Հովանես, առաջի գլուխ 9-րդ տունը, ասում է. Եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ ու արդար է նա մեր մեղքերին, թողություն տալու, մեզ ներելու և մեզ մաքրելու ամեն անիրավությունից։ Մենք դարձյալ ինչ ենք անում, բանը, Աստված ներում ա, ամեն մեղ չկա, որ Աստված չսրբի, բայց պայման կա, մեղքը սրբվելու, անիրավությունը ներելու պայման կա, որ նա, եթե խոստովանենք, եկանք մեզ, ես պետք ա լինեմ այդ խոստովանողը։ Այս խոստովանությունը ապաշխարության կարևոր մասերից մեկն է։ Մենք իրական ապաշխարություն ենք ապրում, եթե մենք իրոք խոստովանող Քրիստոնյա ենք։ Սա շատ կարևոր է մեր համար։ Եվ տեսեք, ասում է, Աստված հավատարիմ ու արդար է, բայց Լևոնը հավատարիմ չի։ Ասում է, հավատարիմ ու արդար է նա մեր մեղքերին թողություն տալու և մեզ ամեն անիրավությունից սրբվելու, եթե խոստովանենք մեր մեղքերը։ Այս եթե խոստովանելը շատ անգամ մեր մոտ դժվար է լինում։ Մենք չենք խոստովանում, մեղքը մեր մեջ փայփայած, մեղքը մեր մեջ սիրելով ապրում ենք ու ասում ենք ինչու է այսպես լինում, բայց այնինչ ասում է խոստովանի մեղքը Տերը։ Ուրեմն Աստծո գործը տեսեք, Աստծո կողմը ինչպես միշտ անթերի, կատարյալ մեր կողմնա, Աստված սիրող հոր նման սպասում է ում մեր խոստովանությանը, սպասում է, որ մենք զղջանք, խոստովանենք։ Հաջորդ համար առանձնացրել եմ Զաքարիայի մարգարեություն առաջի գլուխ 3-րդ տունը ասում է. Ինձ դարձեք, ու ես ձեզ պիտի դառնամ։ Աստված չի դառնա ինձ, եթե չտեսնի, որ ես քայլ եմ անում դեպի իրեն։ Ասում է, ինձ դարձեք, ու ես ձեզ պիտի դառնամ։ Երբ որ իմ կողմը ես պահեմ, երբ որ ես մեկ քայլ անեմ դեպի Աստուն, Աստված էլ ինձ կդառնա։ Տեսեք, էլի գալիս ենք ում վրա են կենտրոնանում, ամեն մեկս մեր վրա, ես պետք է այդ քայլը անեմ, ես պետք է ուզենամ։ Շատ քուր եղբայրների հետ զրուցեցինք վերջի ժամանակները, մարդիկ հոգևոր կյանքից ընկել են, տկարացել են, աշխարհի տարբեր հոգսերը կգել այդ մարդկանց, շեղել այդ մարդկանց, ամեն մեկ ինչ-որ տեղ է հայտնվել իր կյանքում, բայց վերադարձի ճանապարհ կա։ Տերը ասում է, ինչ, ինձ դարձեք, ինձ դարձեք։ Երբ որ ես դառնամ Տիրոջը, վստահ եղի Տերը քեզ ա դառնալու։ Սա Տիրոջ հավիտենական խոսքն է, իմ խոսքը չի, բայց այդ դարձը պետք ա լինի անկեղծ սրտով, անառակ որդին ոնց դարձավ սիրելիներ։ Երբ որ կարդում ենք անառակ որդու պատմությունը, մի հետաքրքիր միտք ա այնտեղ, ինքը եթե ուշադիր է, կյանքը վայելում ա, հոր կողմից վերցրած ժառանգությունը, ամեն բան, բայց հետո հայտնվեց մի հատ ծանր վիճակի մեջ, որ անգամ խոզերի կերը չէր կարողանում, չէին թողնում, որ ուտի, մի բան տեղի ունեցավ։ Սատանան միշտ մեզ ինչ անում, այտենց կտանի աշխարհի մեջ, հարստության մեջ, պետք է կաստեղը կգցի ցեխերի մեջ կիչացնի, հա, եթե իրեն ենք անznատուր լինում, բայց ես անառակ որդին ասեց, երբ որ ինքն իրեն եկավ, ինքզինք եկավ, ասում է, երբ որ ինքը մտածեց, ինչի՞ եմ ես նստել ստեղ, չէ որ իմ հերը ով ա, իրատունը շատ ծառաներ կա, գնամ ասեմ արժանի չեմ հայր քո որդին լինելու, ես ծառաներիցդ մեկի նման ինձ արա։ Երբ որ ինքը ինչ արեց, անրադարձ արեց, նայեց իրան, ինքը չնայեց այդ խոզերի կերերին, աշխարհին եւ այլն, ինքը այդ վայելել էր չակերտավոր,
Երբ որ ընկավ ամենախորը անդունդը, ինքը իրան նայեց, ասաց ես ով եմ։ Իր հայրը սիրող հայր էր, ինքը չգիտեր ինքը ով է, ուր ընկեր։ Եվ երբ որ ասում է ինքն իրեն անդրադարձավ, ասաց հելնեմ գնամ։ Մենք միշտ մեր կողմը նայենք Աստծո առաջ, սիրելիներ։ Մեր կողմը փնտրենք։ Աստված այո ամենակարողը, Աստված զորավորը, բայց ես ով եմ այսօր, ես ուր եմ, ես ինձ ոնց եմ նայում, ինչ աչքերով եմ նայում, ինչ տեսանկյունից եմ նայում, սա է կարևորը մեր համար։ Աստված իր խոստումները անթերի պահող Աստված է, ես եմ թերացողը, ես եմ խախտողը, ես եմ հեռացողը, ինձ դարձեք ու ես ձեզ պիտի դառնամ։ Նույն ձև Հակոբոս առաքյալն ասում, 4-րդ գլուխ 8-րդ համարը ասում է, Աստծուն մոտեցեք և նա ձեզ պիտի մոտենա։ Ինձ սքանչելի է, Աստծուն մոտեցեք, որտեղ կարա մարդը Աստծուն մոտենա։ Ահա, առաջինը, գալիս ենք այստեղ, Աստծուն ենք մոտենում, գնացել ենք այսօր պատարագի, Աստծուն ենք մոտենում, այնքան ենք մոտենում, որ ուտում ենք մեր Տիրոջը, Քրիստոսի կյանքն է հայտնվում մեր մեջ։ Աստուն ենք մոտերում մեր առանձին սենյակի մեջ, երբ որ դուռը ծածկում և աղոթք ենք անում։ Աստուն ենք մոտենում, երբ որ այս աշխարհի փառքը, տիեզերքը, այս բնությունը, ստեղծագործությունը տեսնում ենք, Աստուն ենք մոտենում, սիրելիներ, մենք պատրաստ լինենք Աստուն մոտենալու, ուզենանք Աստուն մոտենալու։ Ես միշտ ասում եմ, աշխարհի կյանքը ինչ է, չէ, ամեն մեկս այս փուլով անցել ենք, հլը մի հատ աշխարհի հարսանիք լինի, աշխարհիկ միջոցառում լինի, այն ինչը, որ ինձ պետք է, մեր բան ու գործը ամեն բան ընենց կարգի կդնենք, ընենց կարգի կդնենք, որ այդ օրը ես պետք է այնտեղ ներկա լինեմ։ Բայց հենց վերաբերվում է բանը Աստծուն, Քրիստոսին, հոգևոր միջոցառումներին, հոգևոր, չգիտեմ, աղոթքների, պատարագների բանի, մենք մատերի արանքով ենք սկսում նայել։ Այսա ցույց է տալի մեր հոգևոր աշճանը։ Եվ մերն է այդ ընտրությունը, այդ Լևոնը տենց արեց, եսը տենց արեցի, ես կարամ ընտրեմ գնամ ասեմ չէ գնում եմ աղոթքի և կարամ ընտրեմ ասեմ չէ գնում եմ այդ աշխարհիկ միջոցառմանը։ Եղբարակցության մեջ մեծ արտնության ժողով պետք է լիներ, մի վկայություն էլ պատմեմ Տիրամորս մասին, և որպես մարզիկ սպորտսմեն, Պարսկաստանում շատ մեծ չեմպիոնատ պետք է անցկացնեին։ Եվ այդ հրավերքը ուղարկել էին արդեն, հիմա ինձ ներառել են այդ խմբի մեջ, և այդ օրերը համընկել է ճիշտ այն օրերի հետ, որ եղբարակության մեջ մեծ արտնության ժողովներ է լինելու, ես էլ սրտանց, ասում եմ, չէ, ախր ոնց անեմ, այդ արտնության ժողովին եմ շատ ուզում գնամ։ Հիմա, որ գնամ, մերժեմ, ասեմ, չեմ գալիս Պարսկաստան, թիմը իմ անունով են գրանցել, ես պետք է տանեմ, այդ օրը մարաշում էի, նեղված իջել եմ Աստվածածին եկեղեցի, դուռը փակ էր, գնացի եկեղեցու դռան դեմը, նստեցի, ասում եմ, Տիրամայր ջան, երբեք գիտեմ, որ քո բարեխոսությունը կա, քեզանից խնդրում եմ, էլ այս հարցը մի լուծում արա։ Հաջորդ օրը ֆեդերացիայից զանգարում են, ասում են, Պարսկաստանը չեղյալ արեմ մրցումները, սենց բան չի լինում, քանի օր առաջ հյուրանոցներ են պատվիրում և այլն, ու հետ իմ առաջի ուրախությունն էր Տիրամորս արած հրաշքի պատասխանի, ճիշտ է, ինքը աշխարհիկ թվացյալ բանը, բայց ես որն էի ընտրում, իմ առաջ հոգևորը կար և աշխարհիկը կար, ես որն էի ընտրում, ում էի նախապատվություն տալիս։ Հավատացեք, եթե իմ սրտի մեջ լինել աշխարհիկը ձևական հոգևորը չստացվեց, այնի էր լինելու։ Աստված նայում ան, միշտ հիշեք մեր սրտին, եթե ես անկեղծ փափագեմ Տիրոջ ներկայության մեջ գնամ, կիրակի օրը մարդ կա, ամեն օր տունս մարդ է գալի, մի օր այդ էկողնային ասա, գիտեք, ես այս ինչ օրը աղոթքի եմ, այս ինչ օրը եկեղեցի եմ, ինչ ա նշանակում։ Եթե մենք ուզենանք, այդ էլ կլինի։ Անգամ եթե մենք աշխատում ենք ինչ-որտեղ, ես միշտ էսել եմ ասում, եղեք ձեր աշխատանքի միջավայրի ամենալավ աշխատողը, քրիստոնյան պիտի տենց լինի, մենք լավագույնը պետք է ցույց տանք։ Եվ ես վստահ եմ ու հավատում եմ, եթե լինենք ամենալավ աշխատողը, և գա մի պա, որ քեզ մեկ ժամով պետք է մի տեղ գնաս, մոտենաս տնօրենի, տնօրենը կասի, այ մարդ, ես իմ ամենալավ աշխատողն է, խնդրանքը չմերժեմ, ես հավատում եմ, իմ հետ տենց եղել է, դրա համար եմ սենց վստահ ասում։ Ուրեմն դառնանք լավագույնը Աստծո փառքի համար, ոչ թե մարդկանց զարմացնելու,
այլ իմ տիրոջ համար։ Ու ես ուզենալ ամեն մեկիս մեջը։ Ես ուզենամ, ես կհասնեմ դրան։ Տերը զորություն կտա։ Աստծուն մոտեցեք, ասում է, նա ձեզ կմոտենա։ Հաջորդ նախավերջի համարն էլ, սիրելի քույրեր եղբայրներ, Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ 7-րդ համարը։ Դարձյալ։ Խնդրեցեք, կտրվի ձեզ։ Խնդրեցեք, կգտնեք։ Եվ ինչ, բախեք, կբացվի։ Աստված տվող է, Աստված այնպես կանի կգտնեմ, և Աստված դուրը կբացի։ Մի պայման կա, ես պետք է նախ խնդրեմ, ես պետք է նախ փնտրեմ, ես պետք է նախ բացեմ, թակեմ, կներեք, շատ կարևոր է սա, տեսեք, մեր կողմը կա, Աստված իր կողմը անթերի է։ Ես երկար ժամանակ ասում եմ, նայեք դաշտի ծիտիկներին, ոչ ցանում եմ, ոչ վարում, Աստված ո՞նց է կերակրում, ու իրոք իմ համար հարց էր։ Հետո երբ որ տեսնում եմ մարդիկ փշրանքներ, բաներ, թափում են այստեղ այնտեղ, ծիտի ինչ անում, իրանից հասնում է թռնելը, ինքը թռնում է, Աստված իրան տանում, իջացնում է, որտեղ, ընդեղ որտեղ փշրանք կա, ինքը ինչ արեց, իրանից հասնում էր թռնելը, հիմա մեզանից հասնում է, ինչ ասեմ, գործ փնտրելը, մեզանից հասնում է ճշմարտությունը փնտրելը, հավատա Աստված այնպես կանի, կտեսնենք այդ ճշմարտությունը, կհանդիպենք այդ ճշմարտությունը։ Այստեղ նստածներս այդպես չէին, չփնտրեցինք արդյոք Հիսուսին, Տերը չհայտնեց իր խոսքով, հրաշքներով, զորություններով, օրն այսօր հայտնում է Տերը մեզ, եթե մենք փնտրում ենք, ու մենք կգտնենք, եթե իրոք փնտրենք, կգտնենք, սիրելիներ։ Եվ վերջում շատ մի կարևոր աստվածաշնչյան խոսք, որ այս դժվար օրերի մեջ գրեթե բոլորս էլ մեր սրտի մեջ անցկացրել ենք, մեր մտքի մեջ անցկացրել ենք և աղոթքներ ենք արել այս խոսքի համաձայն, և ուզում եմ ընթերցել վերջի խոսքը, Բմնացորդած 7-րդ գլուխ 14-րդ տնից, սիրելիներ։ Տիրոջ խոսքը ասում է. Իմ ժողովուրդը, որի վրա իմ անունն է դրված, խոնարհվի, աղոթի, իմ երեսը փնտրի ու ետ դառնա չար ճանապարհներից, այն ժամանակ ես երկնքից կլսեմ, կներեմ նրանց մեղքերը, կբժշկեմ նրա երկիրը։ Մեր անելիքը ի՞նչ է, Տերը ասում է, իմ անունով կոչված ժողովուրդը ի՞նչ անի, որպեսզի իմ երկիրը բժշկվի, որպեսզի իմ մեղքերը ներվի, որպեսզի Տերը լսի ինձ, ես առանձնացրել եմ հատուկ 4 բան ասում։ Նախ առաջին ասում է խոնարհվի։ Ամեն գործի մեջ խոնարհությունը կարևոր է, մանավանդ Աստծո առաջ գնալուց։ Եթե ես Աստծո առաջ գնում եմ այնպես, որ արդեն պատասխանը գիտեմ, ես ինձ հպարտ պահեմ, չեմ ստանա ոչ մի աղոթքի պատասխան։ Մենք պետք է խոնարհվենք, կոտրված սրտով գնանք Աստծո առաջ, որ Տերը իրոք կոտրված գնանք, ոչ թե ներշնչանքով, ոնց որ յոգայի մեջ է, ներշնչի, ցավերդ անհետացան, չգիտեմ, սենց չի։ Անկեղծ Տերը ուզում է փշրված, կոտրված սիրտ, ասում է, եթե խոնարհվեք, նոր խոնարհությունից հետո ասում է աղոթեք, եթե խոնարհվենք ու աղոթենք, խոնարհված մարդու աղոթքը Աստծուն շատ լսելի է, եթե խոնարհվեմ ես, աղոթեմ, ասում է, ու իմ երեսը փնտրի, մենք, որ հիմա քարոզը վերջանա գնանք տուն, հլը ճանապարհին այդ մտքով գնացեք, տիրոջ երեսը փնտրելու մտքով։ Մեկ է դեպքեր ձեր կյանքի մեջ կկատարվի, դու կտեսնեք տիրոջ գործը, այդ մտքով գնանք տուն, տիրոջ երեսը փնտրելով, Տեր, որն է քո կամքը ես իրավիճակի մեջ, Տեր, հիմա այս վիճակի մեջ ի՞նչ ես ուզում, որ անեմ, ո՞նց վարվեմ, ի՞նչ անեմ, իմ երեսը փնտրեք, ասում է, ու ետ դառնաք չար ճանապարհներից։ Մի օր եղբայրներից մեկը շատ խիստ հանդիմանեց ինձ, ու գնացել եմ տուն, լացում եմ, զղջում եմ, բան, ու ոնց որ Աստված հատուկ ասի, ինչի ես լացում, հիմա կողքից նայողը կասի, տես, հանդիմանվեց, ես ինչ կուլտուրական քրիստոնյա, հանդիմանվեց, հաջորդը լացն է, շատ լավ է, բայց ասեց, ինչի ես լացում, զարմացա, ոնց, լացում ես, որ հանցանքդ բացահայտվեց, թե լացում ես, որ ես ինչ վատ բան արի, տիրոջ սիրտը կոտրել է։ Ուրեմն մարդ կա կարա լացի,
Բայց այդ լացը ուրիշ լաց է, ենթատեքստը ուրիշ է, շարժառիթը ուրիշ է։ Ես ուզում եմ այն երկրորդ տարբերակով բոլորս լացենք, որ իրոք Տեր էս ինչ վատ բան արինք, սիրտը կոտրեցինք, ծնողին, որ նեղացնում ենք, ներեղություն ենք խնդրում, ճիշտ այդ մտքով, աման, իմ մորս էս ոնց նեղացրեցի, ինքը ինձ հոգ տանի, գիշերները կողքիցս չհերնի, խնամի եւ այլն, ես իր ասածները կներեք արտահայտությանս, առհամարում եմ, չեմ օգնում բան, այս ենց ա պետք կոտրվել։ Ասում է, ետ դառնա իր չար ճանապարհներից, ուրեմն կարևոր է զղջալուց բացի, երբ որ հասկանում ենք ինչ վիճակի մեջ ենք, նաև մեր կյանքից վերացնենք չար ճանապարհները։ Մարդը այո, գիտակցում է, որ վատ բան արեց, էլի գնում կանգնում է այդ ճանապարհի վրա։ Աստված հստակ է ասում, ետ դառնաս չար ճանապարհներից, ինձ ասում, քեզ ասում, ետ դառնաս չար ճանապարհից, միայն ասում է այս դեպքում, եթե դու էլ ես ուզում այդ չար ճամփեն քո մեջ չգա, ես քեզ կօգնեմ, կլսեմ, ասում է քո աղոթքը։ Մի օր այտենց մեքենայի մեջ տաքսի էր, վարորդներից մեկի հետ խոսում էի, իմացավ սպորտսմենը, ասեցի ես լավ ձև գիտեմ, ծխելը շատ արագ կարաս թարգես, էլ չծխես, սենց արագ աջ կողմում կայանեց, շրջվեց ինձ, ասեց, ախպեր ջան, այնքան եմ ուզում, ասա, այդ ինչ մեթոդ է, ասա, ասի շատ լավ, հաջորդ հարցս, ասի սրտանց ուզում ես չծխես, մեկ ես սենց մտածես, ասես, չէ, ուզում եմ, ասի չի լինի, հիմա ասածը չի աշխատի, հիմա ճիշտ սենց, ես սրտանց պտի ուզենամ է չար ճամփեն թողնեմ, ոչ թե ձևական է, սրտանց պետք է թողնեմ, այդ որ այդ սրտանցը գա իմ մեջ, կտեսնեք Աստծո օրհնությունը ոնց է գալիս, ու հենց հիմա կարամ ասեմ ձեր կյանքում ոնց է եղել, պայքարել եք դուք, հենց մեղքը չեք ընտրի, ասել ես չէ, տիրոջս լսեմ, ինչքան ուրախություն, վստահություն ու ավելի զորություն է իջել ձեր վրա, չգիտեմ զգացել եք ես պա, բայց երբ որ մեղք են գործել, հիմա հաջորդը, երբ որ մեղք են գործել, այդ պահին չեն կզգացել, հետո մի հատ ծանր բան սենց, ծանրություն ձեր մեջ, ափսոսանք սենց, ձեզանից զզվանք չի առաջանում ձեր մեջ, էսը։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, տիրոջ խոսքը ասում է, իմ ժողովուրդը, որի վրա իմ անունն է դրված, խոնարհվի, աղոթի իմ երեսը փնտրի, ու ետ դառնա չար ճանապարհներից, այն ժամանակ ես երկնքից կլսեմ, այն ժամանակ նոր, այս ամեն ինչ անելուց հետո, նոր թողում եմ ասում, Տեր թող քո կամքը լինի, արա, ողորմած Աստված, սպասում եմ, դու արա, բայց մինչև այս խնդրանքը, իմ պատրաստի կյանքը պտի լինի տիրոջ առաջ, մինչև այս խնդրանքը, իմ անցած ճանապարհը պետք է մաքուր ճանապարհ լինի տիրոջ առաջ, ասում է, այն ժամանակ ես երկնքից կլսեմ, կներեմ նրանց մեղքերը և կբժշկեմ նրանց երկիրը, ամեն, Տերը թող իրոք, սիրելի քույրեր, եղբայրներ, անկեղծ սրտով մեզ զղջալու, փոխվելու և իրոք ամեն բանի մեջ, երբ որ մեր կյանքի մեջ ինչ-որ բանի կհանդիպենք, միշտ մեր կողմը նայենք, ներսը նայենք, ես ով եմ Տեր, ինչ պարտականություն ունեմ քո առաջ, քո հավիտենական խոսքը ես ասում, բայց ես ինչ եմ ընտրում, ես ինչպիսին եմ ուզում, ես արդյոք կենտրոնանում եմ իմ վրա, ես իմ բաժինը քննում եմ, տեսնում եմ ես իմ բաժնի մեջ անթերի եմ, թե չէ, որ հետո Տիրոջ օրհնությունը գա, թող Տերը զորացնի ամենքիս, իր անվան ու փառքի համար, ամեն։